Նախ նշեմ, որ նախագծի նպատակը ընդամենը Հայաստանի Հանրապետության 182,000 քաղաքացու ընտրական իրավունքի վերականգնումն է, որի համար պայքարում են նաև մեր ընդդիմադիր գործընկերները, եթե հավատանք իրենց։ Որն է խնդիրը։ Խնդիրը կայանում է ընդամենը նրա մեջ, վստահում ենք մենք մեր քաղաքացիներին քվեարկության մեջ, թե չենք վստահում։ Վստահում ենք մենք մեր կողմից առաջադրված տարածքային ընտրական հանձնաժողովի անդամներին եւ վստահված անձերին, թե չենք վստահում։ Այս դահլիճում հնչեց հետեւյալ միտքը. կոնսոլիդացվել է 5 ընդդիմադիր քաղաքական ուժեր, որոնք կազմում են ընտրական հանձնաժողովի 80%-ից ավելը։ Իրենց ներկայացուցիչներով որպես հանձնաժողովի անդամ եւ իրենց վստահված անձերով։ Չեմ ասում նաեւ բոլոր այն քաղաքական ուժերի դիտորդներին, ովքեր կարող են մասնակցել քվեարկության գործընթացին։ Երկրորդ հարցը նույնականացման քարտը ընդհանրապես անձը հաստատող փաստաթուղթ Հայաստանի Հանրապետությունում համարվում է, թե չի համարվում։ Համարվում է։ Անձը հաստատող փաստաթուղթ չի համարվում ընտրական process-ին, եթե անձնագիրը մոտը չէ։ Առաջացավ խնդիր։ Վերջին հաշվով մենք պետք է թույլատրենք այդ 182,000 քաղաքացիներին մասնակցելու քվեարկությանը, թե ոչ։ Իհարկե պետք է թույլատրենք։ Որտեղ այդ դեպքում խնդիրը ընդամենը վստահության մեջ է, նրանք կրկնակի քվեարկություններին մասնակցելու են, թե չեն մասնակցելու։ Եվ արդյոք եթե ID քարտերի վրա նշումներ մենք կատարենք, դրանով ավարտվում է կրկնակի քվեարկության հնարավորությունը, թե չի ավարտվում։ Քիչ առաջ մենք քննարկում էինք, որ եթե մատները թանաքոտենք, ընդդիմադիր քաղաքական ուժերը այդ որոշումից հետո որոշում կկայացնեն, որ հանրաքվեն անցել է ամբողջությամբ օրենքի սահմաններում ազատ, արդար, թափանցիկ, միջազգային բոլոր նորմերին համապատասխան։ Պատասխանը միանշանակ էր՝ ոչ։ Ինչու ոչ։ Չենք վստահում մենք մեր հանձնաժողովի անդամներին, թե մեր վստահված անձերին։ Բանից պարզվում է, որ ոչ թե չենք վստահում, այլ ուղղակի չենք էլ կարողանում հանձնաժողովներում վստահված անձեր եւ համապատասխան քանակությամբ հանձնաժողովի անդամներ ունենալ։ Այդ դեպքում վերեք չխոսենք։ Այս ամբիոնից ցույցադրվում է ընդամենը նույնականացման քարտը կարդալու մի փոքրիկ սարք, բայց դա պետք է միացվի ընդհանուր սերվերին, ամբողջ հանրապետությունում, որը բավականին բարդ գործընթաց է ծրագրային ապահովման առումով եւ իր արժեքով։ Հարց ենք բարձրացնում, որպեսզի ցուցակները հրապարակվեն 182,000 նույնականացման քարտ ունեցողների։ Բանից պարզվում է, որ այդ ցուցակների հրապարակումը նույնպես ծրագրային առումով եւ տեխնիկական խնդիրների հետ կապված բավականին լուրջ խնդիր է։ Եվ այս պահին չենք կարողանում։ Հարց ենք բարձրացնում, մեր կողմից առաջարկություն կատարվեց, որ մենք կարող ենք արձանագրության նոր ձև մշակել, կենտրոնական ընտրական հանձնաժողովը հաստատի եւ քվեարկությունից հետո արձանագրության մեջ հրապարակվի այն թիվը, որ տվյալ տեղամասում այդ նույնականացման քարտերով մասնակցել են քվեարկությանը։ Դա էլ չի ընդունվում։ Բանից պարզվում է, որ մեր ընդդիմադիր քաղաքական ուժերի նպատակը ընդամենը մրոտել, ցեղ շպրտել այս համապետական գործընթացի վրա է։ Եթե նպատակը դա է, ինչ ուզում է անենք, միևնույն է, այլ գործընթացի մենք չենք կարողանալու հանգենք։ Շատ կարևոր մի խնդիր ունենք, որի մասին ես անպայման կցանկանայի նշել։ Բոլոր նրանք, ովքեր մասնակցել են նախկին համապետական ընտրություններին եւ անձնագրերում դրոշմակնիկ է դրվել, երբ որ բողոքում ենք, որ դրոշմակնիկները շատ արագ անհետանում են, բանից պարզվում է, որ ոչ միայն շատ արագ չեն անհետանում մի մասի անձնագրերում դրոշմակնիկները, այլ մինչև օրս պահպանվում են։ Եվ դրանք մի քանի տասնյակ հազար են։ Խնդիրը բավականին լուրջ է։
Արդյոք այդ քաղաքացիները արդեն մասնակցել են այս մեր համապետական գործընթացին, հանրաքվեին, եւ ինչպես պետք է ապացուցեն, որ նրանց անձնագրերում դրված դրոշմակնիկները նախորդ քվեարկությունից են մնացել դեռևս։ Որոշում կայացվեց արդեն իսկ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահը համաձայնեց, որ դրոշմակնիկների ձևը եւ չափը պետք է պարտադիր փոխվի։ Այս խնդիր էր եւ որոշվեց, որ անպայման լուծում տալ։ Երբ որ նույնականացման քարտերի վրա դրոշմակնիկներից են խոսում, որ արագ մաքրվում են, նույն ձևով արագ մաքրվում են նաեւ մատերի թանաքոտումը, ցանկացած միջոցով, ամենահասարակ, էժան, բենզինով, ացետոնով, լուծիչներով տարբեր։ Այդ դեպքում ինչ կարիք կա ընդհանրապես թանաքոտելը, մատերը, ձեռքերը, ոտերը, ինչ նշանակություն ունի։ Դա էլ նշանակություն չունի, որովհետև միևնույն է վերջնական արդյունքի համար, եթե մեր ընդդիմադիր քաղաքական ուժերը պետք է խոսեն, որ լեգիտիմ չէր, կարող են այդ պարագայում նույնպես ասել։ Խոսվեց նաև, որ ցանկություն է առաջանում սահմանադրությունը ցանկացած գնով անցկացնելու, որևէ ցանկություն չկա։ Մեր քաղաքացիները պետք է իրենց քվեարկությամբ որոշեն սահմանադրությունը բարեփոխված տեքստը անցնում է թե չի անցնում։ Կամ ինչ կապ ունի ընդհանրապես մեր հանրապետությունում ընդունվող կամ փոփոխվող սահմանադրությունը այլ հանրապետության տարածքներ զիջելու հետ։ Դրա մասին նույնպես խոսվեց։ Սա ինչ քաղաքական լուրջ մտավարժանքեր։ Ինչ է, եթե սահմանադրությունը մեր հանրապետությունում անցնի, մենք ուրիշ հանրապետության տարածքների զիջման հետ կապված կարող է որոշում կայացնենք, կամ հնարավորություն ունենանք նման որոշում կայացնելու։ Խիստ կասկածում եմ։ Եվ տրամաբանությունից բավականին հեռու է։ Նույն հաջողությամբ կարող ենք ասել, որ եթե մեր հանրապետությունում սահմանադրության նախագիծ անցնի, կարող ենք նաև Սիրիայից ինչ-որ տարածքներ զիջել քրդերի։ Դա ինչ նշանակություն ունի։ Վերահսկողության տարբեր ձևեր ունենք կապված ցուցակների հետ։ Ցուցակները արդեն իսկ հրապարակված են ըստ ընտրատարածքների եւ ըստ հասցեների։ Ցուցակները կազմվել են ըստ քաղաքացիների բնակության վայրերի եւ նրանց տեղակայման հասցեների։ Ցանկացածը կարող է ցուցակների վերահսկողություն արդեն իսկ իրականացնել։ Որևէ նշանակություն չունի, որ տարբեր ցուցակներում կամ նույն ցուցակում նույն անուն ազգանունով մի քանի մարդ կա։ Դա էլ հնարավոր է լինի։ Կարող եմ հրապարակել մի շատ հստակ թիվ։ Հայաստանի Հանրապետությունում կա 106 քաղաքացի, որոնց անուն, ազգանուն, հայրանունը նույնն է, որոնց ծննդյան թվերը նույնպես նույնն է։ Սրանից ավել մարդ Հայաստանի Հանրապետությունում կրկնակի չկա, 106 հոգի։ Հասցեներով տարբեր են եւ նրանց անունները ընդգրկված են տարբեր ընտրատարածքային ընտրական ցուցակներում։ Ավելին ոչինչ հնարավոր չէ անել։ Եթե նույն անուն ազգանունով մարդիկ կան, դա չի նշանակում, թե նրանք նույն մարդիկ են։ Նույն ազգանունով, հայրանունով ունենք մեկ մարդ, որի ծննդյան թիվը նույնպես նույնն է, որոնց ծննդյան թիվը նույնպես նույնն է, բայց մեկը տղամարդ է, մեկը կին։ Էդ էլ գիտենք։ Նույն անուն ազգանունով ունենք մեկ քաղաքացի, նույն ծննդյան թվով, եւ երկրորդը նույն ծննդյան թվով, նույն անուն ազգանունով, որոնցից մեկը տղամարդ է, մեկը կին։ Անունը կարող եք ճշտել դուք ինքներդ։ Այնպես որ ամեն ինչը հստակ ստուգված է, ճշտված է եւ ընդհանրապես քաղաքական կամք է հարկավոր, որպեսզի այն միջոցառումը, որ մենք ցանկանում ենք իրականացնել, օգնել, որ այդ միջոցառումը իրականացվի ազատ, արդար եւ թափանցիկ, եւ միջազգային բոլոր նորմերին համապատասխան։ Շնորհակալություն։